Թեև աշխատանքային ժամն ավարտվել է, բայց վարտնոցի տաճար տանող դարպասները լայն բաց են։ Տիգրան Համասյանի համերգը բազմաթիվ մարդկանց է հավաքել հուշարձանի շուրջ։ Լուիսի Լուսո նախագծի շրջանակում սա Համասյանի հայաստանյան երկրորդ համերգն է, բացօթյա և ազատ մուտքով։ Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին 100 համերգ, որոնց ընթացքում հնչում են 5-ից 20-րդ դարի հոգևոր երգեր համասյանական մշակմամբ։ Տիգրանն ասում է, որ նախագծի ստեղծման կարևոր ու հիմնական պատճառը հոգևոր երգերի նկատմամբ մեծ սերն է։ 13-14 տարեկանից հետաքրքրվել է դրանցով, հասկացել, ինչ հզոր երաժշտություն ունենք։ Ասում է, ամեն անգամ, երբ լսում է այդ մեղեդիները, զգում է, որ պիտի անդրադառնամ դրանց։ 2 տարի առաջ լրջորեն սկսել է զբաղվել հոգևոր երգերով ու աշխատանքի ընթացքում գտել դրանք ներկայացնելու տարբերակը՝ մշակումներ Դաշնամուրի ու երգչախմբի համար։ Մարտի 24-ից սկսած Տիգրան Համասյանն ու Երևանի պետական կամերային երգչախումբը 10-ից ավելի համերգներ են ունեցել արտերկրում։ Բնականաբար մենք Հայաստանում ուրիշ ձև են գալու, որտեղ մեղեդիները ծանոթ, ինչ որ չափ ծանոթ մեղեդիներ են, բայց Եվրոպայում էլ ուրիշ, պարզապես իրանք գալիս են, հոզվում են և գնում են տուն, այսինքն այդ էներգիան փոխանցվում է։ Երգացանկում Մեսրոպ Մաշտոցի, Գրիգոր Նարեկացու, Գրիգոր Պահլավունու, Ներսես Շնորհալու, Մխիթար Այրիվանցու, Մակար Եկմալյանի ստեղծագործություններն են։ Հարցին, թե համարցակ քայլ չէ ավանդական հոգևոր երգերն այլ ընտրանկային մշակումներով ներկայացնելը, Տիգրանը պատասխանում է. «Ես դեմ չեմ համարցակ լինելուն, պահպանելով 8 ձայնեղանակային համակարգն ու օրենքները, իմպրովիզացիոն մտածելակերպ ու շունչ է հաղորդում հայկական հոգևոր երգեցողությանը»։ Երաժշտությունը ընդհանրապես ինչ որ դոգմատիկ բաներ իմ կարծիքով պետք է ճանաչի, չպետք է մտածենք, որ պետք է անպայման այս ձև լինի։ Կա օրենքներ, բայց պետք է իմանալ այդ օրենքների մեջ ինչպես ազատ շարժվել։ Երևանի պետական կամերային նվագախումբը, որն արդեն 19 տարի կատարում է հայ և օտարազգի կոմպոզիտորների դասական և ժամանակակից գործեր, ուրախությամբ միացել է Լուիսի Լուսո նախագծին։ Մեներկչուհի Մաքրուհի Խաչատրյանն ասում է, որ երգչախմբի համար Տիգրանի կատարած փոխադրումները շատ հետաքրքիր են։ Ինքը այնպես է մշակել, այնպես է ներկայացնում, որ ոչ մի բան չի խախտվել, այլապես ավելի հետաքրքիր թեմաներ են առաջացել, շերտեր են առաջացել կատարման մեջ։ Թեև բեմին մոտ չգտնվող հանդիսատեսի համար երաժշտությունը ցածր էր ու պարբերաբար խնդրում էին բարձրացնել ձայնը, այդուհանդերձ ծափերը բարձր էին, ոգևորությունը մեծ։ Շատ գեղեցիկ կատարումներ էին, շատ ոգևորված եմ, շատ մեծ տպավորություն ունեմ համերգից։ Ինձ թվում է, հետաքրքիր ձևավորում էր հոգևոր երաժշտության։ Ես 5 տարի հոգևորական կյանքով եմ զբաղվել, ինձ շատ մոտիկա, այո, շատ դուրս եկավ, այո։ Լուիսի Լուսո նախագիծը շարունակում է ճամփորդությունը։ Հաջորդ համերգը հունիսի 13-ին Ստեփանակերտում է, հունիսի 15-ին Գյումրիում։ Դրանից հետո նախատեսվում է 2 համերգ Թբիլիսիում։ Իսկ հունիսի 23-ից 30-ը Տիգրան Համասյանն ու երգչախումբը կմեկնեն օգտագնացության ու ելույթներ կունենան Արևմտյան Հայաստանի հայկական մի շարք եկեղեցիներում։ Լուսինե Ղարիբյան, Աշոտ Գաբրիելյան, երկիրն այսօր։